կարթունացում լսել նաև ձեզ, երեկվա համահայկական հիմնադրամի հերթական նիստն է, ովքեր չմասնակցեցին, ինչու չմասնակցեցին, ձեր գնահատականը, ըստ ավանդույթի այդ ամենը ինչպես է լինում, և բազմաչարչար թեման, և ինչպես հիմա շատ է ասում, գողացված հավելի միլիոն, ուրեմն։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Այո, ցավոք սրտի, պատերազմի ընթացքում հիմնադրամի նվիրաբերված շուրջ 260 միլիոնից 100 միլիոնը ըստ իս ամբողջությամբ անօրինական կերպ փոխանցվել էր ՀՀ կառավարությանը, ինչ առանձին քրեական գործ պետք է դառնա, թե ինչպես է և ում որոշելու արդյունքում է այդ գումարը ասել կառավարությանը, բայց ամենամեծ խնդիրը նաև այն է, որ այսօր այդ 100 միլիոնի ճակատագիրը պարզ չէ։ Գաղտնիք չէ, որ ազգային ժողովում ստեղծվել է քննիչ հանձնաժողով, որը ուսումնասիրում է այդ 100 միլիոնից ասագրման հարցը։ Գաղտնիք չէ նաև, որ այդ հանձնաժողովի հարցերի պատասխան, թե հիմնադրամը, թե կառավարությունը ոչ սպառիչ պատասխաններ է տալի։ Սրանից կարող ենք ենթադրել, որ կան լուրջ խնդիրներ։ Ասեմ ավելին, որ ըստ իմ ունեցած տեղեկությունների, երբ որ կառավարությունը հաշվետվություն էր տրամադրում հենց համահայկական հիմնադրամի գործադիր վարչությանը, այդ հաշվետվությունը մի քանի անգամ փոխվել է։ Սկզբում թիվը չէր համապատասխանում, հետո որոշ ծախսային հոդվածներն էր հիմնադրամի տնօրենի խնդրանքով փոխվում, ինչից կարելի է ենթադրել, որ ներկայացվում էր կառավարության կողմից ոչ թե իրական ծախսերի պարզաբանումները, այլ ուղղակի տրամադրվում էին ինչ-որ ծախսային հոդվածներ, որպիսի ուղղակի ձևականորեն փակվի այդ 100 միլիոնը։ Վերնշվածի հիմնան վրա ևս պետք է լիներ հարուցված քրեական գործ։ Ցավոք սրտի այն չկա։ Բացի դրանից, գումարը կառավարությանը փոխանցելուց հետո որոշ տելեգրամյան ալիքներում տարածվեցին տեղեկությունները, ինչպես նաև որոշ անդորագրեր, համաձայն որոնց կառավարությանը փոխանցած 100 միլիոնից շուրջ 8-ից 10 միլիոնը բառից բուն իմաստով կանխիկացվել էր որոշ պատգամավորների միջոցով և ծախսվել էր ընդհանրապես անհայտ ուղղություններով։ Դա ևս պետք է դառնար քրեական գործ և իհարկե դա դախազությունը ինչ միշտ լուր էր և որևէ քրեական գործ չի առուցել։ Ինչևէ, նախորդ նիստին նախագահ Քոչարյանի պահանջով ստեղծվեց նախապայման և Նիկոլը ստիպված էր համաձայնվել նրան, որպիսի վերահսկիչ պալատը ուսումնասիրության առարկա դարձնի այդ 100 միլիոնի ծախսագրումը։ Եվ ինչ տեղի ունեցավ դրանից հետո։ Վերահսկիչ պալատի նախագահ նշանակվեց Ատոմ Ջանջուղազյանը, հենց այն մարդը, որի ստորագրությունն է դրված հիմնադրամի և կառավարության միջև 100 միլիոն դոլարի փոխանցման տակ։ Այսինքն մարդ, ով պատասխանատու էր այդ գումարի ճիշտ ծախսագրման համար, այսօր իրականացնում է ստուգում այդ 100 միլիոն դոլարի հետ կապված։ Ինձ համար իրականում որևէ կասկած չկա, որ այդ 100 միլիոնի գերակշռի մասը ուղղակի յուրացվել է, ծախսվել է աննպատակ և անիմաստ, սակայն նաև փաստ է, որ այս իշխանության օրոք դժվար թե որևէ բան ստացվի, բացահայտել և ցույց տալ, բայց ինչպես բազմիցս կրկնել եմ, կրկնում եմ ևս մեկ անգամ, բոլոր պատասխանատուները միանշանակ պատասխան են տալու և այդ գումարները վերադարձվելու են համահայկական հիմնադրամ, սա շատ կարևոր է։ Հիմա ինչ տեղի ունեցավ 3 հոգաբարձությունների խորհրդի նիստին։ Ինչպես Նիկոլն է շատ սիրում ասել, նիստն իրոք աննախադեպ էր։ Նիստին չէր մասնակցել Վեհապար Հայրապետը, նիստին չէր մասնակցել նախագահ Քոչարյանը, ով հանդիսանում է համահայկական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի անդամ։ Ավելին, նախագահ Քոչարյանը գրավոր դիմել է հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդին, տեղեկացնելով, որ չի ցանկանում այլևս մաս կազմել այս կազմակերպության, հաշվի առնելով այն հանգամանքը, որ 100 միլիոն դոլարի ծախսագրման հարցը դեռևս օդում է և լուրջ կասկածներ են առաջացել այդ կազմակերպության թափանցիկության և ֆինանսական հաշվետվության շուրջ։ Իմ համար դա շատ ցավալի է, քանի որ նախագահ Քոչարյանը շուրջ 20 տարի է, ինչ 25 տարի է, ինչ այդ կազմակերպության հոգաբարձությունների խորհրդի անդամն էր։ Պետք է նաև հիշատակենք, որ երրորդ նախագահի գրասենյակը ևս տարածեց հայտարարություն և մերժեց հոգաբարձությունների խորհրդի անդամ դառնալու իրեն տված առաջարկը, պատճառաբանությունը կրկին նույնը հիմնադրամը
շատ լուրջ խնդիրներ ունի թափանցիկության հետ։ Կարևոր է նաև նշել, որ նախորդ նիստին հրավիրք էր ուղարկել նաև համահայկական հիմնադրամի ստեղծման ակունքներում կանգնած Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին, թե նախորդ նիստին, թե այս նիստին նա չի մասնակցել, այսինքն մերժել է դառնալ այս կազմակերպության կամ վերադառնալ այս կազմակերպության մաս։ Ավելին, աննախադեպ է նաև այն, որ նիստի ընթացքում չի քննարկվել հեռուստամարաթոն անելու կամ չանելու հարցը։ Ավելի շատ գործադիր տնօրենի դե տեսեք, ես ցավով եմ այս ամիջի արձանագրում, քանի որ ինքս 11 տարի ղեկավարել եմ այդ կառույցը։ Այո, հիմա